Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրերի հերթական թողարկումն է Փարեվսիզի անկախության օրվան ընթարաջ։ Այլևս չեն վախնալու հայը լալ են։ Հայաստանի պաշտպանության փորձը Ֆրանսիա խորհրդանին մեջ։ Ռուանդան հերթացուցերը հայերուն դեմ իրականացված ցեղասպանության մասին հիշադակումը թանգարանեն։ Ֆրանսիական մամուլ Փակվի մեջ ցերփակալված ինդրակրողը հայը նպաստ գրառում է երած։ Եվրախորհրդանը Արցախին գրոնագայի մշակութային ժառանգության պաշտպանության հարցով համաժողով կանցկացվի։ Վեներա Մագարյանն իր նոր աշխատության մեջ վերահանաց հայեր ու գարկավիճակին առանձնահատկությունները Օսմանյան շրջանը։ 2024 թվական հունվար 15-ին գրանա Արևմտյան Հայաստանի տարածքը Հայաստան պետության դեֆակտո ճանաչման 104-ամյակը։ Վեստամինա TV-ն անկախության օրվան ընթարացեցի ծանոթացնել Արևմտյան Հայաստանի եւ անոր խորհրդանիշներուն հետ։ Այսօք ծանոթանանք հայ ժողովրդին տրված իրավունքներու համառոցանքի, որոն տիրապետելը կարևոր է նախապայմանային յուրաքանչյուր հային համար։ 14 ապրիլ 1919 թվական 1919 թվական հունվար 18-ին Փարիզին մեջ իր աշխատանքներից սկսավ Փարիզին խաղաղության վեհաժողովը, որը կազմը կկործել հատուկ հանձնաժողով փոխհատուցումներ ու հարցով։ 1919 թվական մարտի 8-ին նշան հանձնաժողովը ծառայորվեց Ավարանձի մարմին հատուկ հանձնախումբ, որը նպատակների մի փերին հանձնաժողովը չներգրավված երկրներու եւ ժողովուրդների նյութական կորուստների եւ ատոնցհատուցման տալ պաշտոնական ընթացք։ Հատուկ հանձնախումբը 19 թվական նյութական փոխհատուցման պարտավորություններին թերված պարտված բոլոր պետություններու վրա Գերմանիա, Ավստրո-Հունգարիա, Բուլղարիա, Օսմանյան գաստրություն։ Գերմանիա օրինագիրեն վրա թրված նյութական փոխհատուցման պարտավորությունը ամբողջովին մարեց 2010 թվական հունիս ամսուն միայն։ Օսմանյան գաստրության իրավահաջորդ Թուրքիա Հանրապետությունը մինչև օրս կխուսափեն նաև այս պարտավորությունն Արևմտյան Հայաստանին հանդեպ։ 19-20 թվականներու Կոստանդնոպոլսի տեղի ունեցած երկու թուրքերու պարագլուխ մեդադավորությունը Օսմանյան գաստության առաջին համաշխարհային պատերազմին մեջ ներքաշելու եւ գաստության հպատակ հայ քաղաքացիներու չարթերն ու բռնագաղթը կազմակերպելու միջադրանքներով Կոստանդնոպոլսին հադուկ ռազմականացանի երկու թուրք պարագլուխներու շատերուն հերագակարքով դատաբարտեց մահվան, որ իրականացուցին Նեմեսիս գործողության հայ վրիժարունները 21-22 թվականներում։ Այս ամենը իր հերթին կնշանակեւ հայերուն դեմ իրականացված ցեղասպանություն դատաբարտումը տեղի ունեցած է եւ սխալ է անավարտ Նյու Կարդայատությունը կիրառել հայերուն դեմ իրականացված ցեղասպանության նկատմամբ։ Հայերուն դեմ իրականացված ցեղասպանություն դատաբարտումը իրականացված է, չի իրականացված հայ ժողովրդին կրած վնասին հատուցումը, ԱԹՎ իրավարար վճռին կյանքի գոչուն ու իրականացումը։ Էվրեն Սերգեյնեթը կհայտնի, որ Կազմ Աքսեսը, որ իր ապրուստը կվաստակե Մալացիայի մեջ սեփական ցանասկավառակները վաճառելով հայտնած է իր հայելալու մասին եւ թիմաց թաթարան։ Կազմ Աքսեսը նախքան հրանտիկի եւ երեք միսիոներերու սպանությունը չեր նախաձեռնել փոխել իր անունը Սարգիս Ներսեսյանի, քանի որ գահակաշվել այդ հանգամանքին հայտնեց, որ ելևս չի վախնալու իր հայելալեն։ Այն հանգամանքը, որ Կազմ Աքսեսը իր հայելալու մասին հայտնելով թիմաց թաթարան կարևոր զարգացում կհանդիսանար տեղ ունեցած սպանությունները յետ կտարբերելալու հանդեպ վախերեն ծերբացած տեսանկյուն են 1963 թվական Մալայսիայի դարեն դեկավարին Քուրշուն Լյու գյուղը ծնված Աքսեսը հայտնած է, որ ինքը արմատներով հայ է եւ որ հրանդինքին ու Մալայսիա դեղ ունեցած սպանուտներն ազդվելով դիմաց է թաթարան։ Աքսեսը նշած է, որ երաշտական կյանքը սկսած է 9 տարեկանին, երբ 2001 թվական ցայնագած Իսրայելյան ավարակը քաղաքին կենտրոնը սեփական չանկերով հիմնաստենդ վաճառելով կճանապարհով իր քույրությունը։ Աքսեսը ասաց, որ Իսրայելյան ավարակը ցանկանաց ցայնագրել հայկական անվամբ։ Քաղաքագետ դրագրող Հակոբ Բադալյանը հաղթացած է Ֆրանսիոս Սենատը Բադալյան կգրի։ Ֆրանսիոս Սենատը հունվար 17-ին կքննարկի փանացեը, որը միտված է Արցախին հանդեպ Փակվի հարցակունակությունը դատաբարտելուն, ինչպես նաև Հայաստանի հանդեպ հնարավոր հարցակունակություն տարածքային ամբողջականության հանդեպ հնարավոր տնցուկություն կանխելուն։ Անգասկաց պետք է ողջունել եւ թրական քննահատել Ֆրանսիոս Սենատին այս միջկուսակցական կարևոր նախաձեռնությունը, միևնույն ադեն չպետք է մոռնալ Ֆրանսիո խորհրդանի երկու պալատները 44 օրյա պատերազմի յետ քնգած Ռամսիա ժամանակահատվածը երկու անգամ ընդունված էր Արցախը ընչող անձնական բանաձևեր։ Փակուն սեպտեմբերին վերջը Արցախի ընդհանրեց ագրեսիան եւ էթնիկ զտման հայր ու դեղահանության, բայց Ֆրանսիան այդպես էլ չի դիմաց բաժամիջոցներու եւ չի փորձած այդ քաղաքապալը առաջ տանել Եվրամիության մեջ բավարարվելով միայն Արցախին հանդեպ տեղ ունեցած ադաբարտող հայդարություններով։ Այդպիսով նախապատմությունը կվկայի, որ Ֆրանսիոս Սենատը նոր բանաձևին ընդունում անևին չի կնա դիտ, որ Հայաստանի հանդեպ ադրբեջանական հնարավոր որևէ ցածրանք կանխարգելելու կորձուն մեխանիզմ։ Ադիմաստով ֆրանսական նույնիսկ բավականին հագասական քննադատներ պարունակող Փաստյոն զրահամեքենաներու քանդումը դեսցասնյակ շատ ավելի տարակայական է, քան ֆրանսիո խորհրդանը քանդումը դասնյակ ցոշտ բանաձևերուն ընդունում է։ Այդ նախաձեռնությունները ողջունելի են եւ խրախուսելի է, եւ վերջով Ֆրանսիոս Սենատը բնականաբար կսպասարկի ֆրանսիո պետական շահունու հետաքրությունը եւ
կա անգամ պարադոքս Արցախին հարցը Ֆրանսիա խորհրդանանի իմաստով նույնիսկ ավելի աշխուժ եւ նախաձախնդիր է, քան Հայաստանի Հանրապետության խորհրդանը։ Այնուհանդերձ ֆրանսիական սենատը հերթական փանաձը ոչ պետք է դառնա Հայաստանի մեջ պատրանքին հերթական ալիք։ Ավելին թերևս գարիք կա, որ BCI-ի ֆրանսիական հարաբերության առումով ֆրանսիոս սենատի բարեկամագաններ ուժը օգտագործվի քործադիր իշխանության մակարդակը հայ-ֆրանսիական գործակցությունը առավել արագացնելու եւ խորացնելու համար։ Ռուանդայի մայրաքաղաքի գալիք գտնվի տուտիստներու ցեղասպանությունը վիրված հուշահամալիրը, որը բացված է 2004 թվականին։ Այգիները կհանգչեն ցեղասպանության 250,000 տուտիստի զոհերու մարմինները, որոնց ծամները փորագրված են մարմարե քարին վրա։ Շենքի ներսի էքսկուրսիա այցելուն գնե Եգի պատմության խորհրդեսողական եւ ցանագրային փաստաթուղթերու միջոցով։ Ցուցափեղկերը ցուադրված են ոսկորներ, քանգել, արարականներ, զոհերու նահատակությունը խորհրդանշող հագուց, զենքեր եւ ցեղասպանության խելակարություն մամնավորող գարքախոսներ։ Ֆրանսիական Le Point բաբելականը կգրե, որ բացատրական սենյակը նվիրված է 20-րդ դարին սկիզբ իվեր դեղ ունեցած այլ ցեղասպանություններուն, կսկսվի 1904 թվականի Քեմանացուների կողմին նամիբիայի հերոսներու եւ նամաններու ցեղասպանությունը։ 1894-1923 թվականին հայերուն դեմ իրականացված ցեղասպանության մասին սակայն ոչ մի հետք չկա։ Կնշվի, որ սկիզբը հայերուն ցեղասպանությունը իրված պատ եղած է, սակայն հետագային անհերցուցած է։ Թուրքիոյ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ռեժիմը ունեցած է միամեկ պայման, եւ անհաստատված է Ռուանդային քաղաքական շրջանակները հերեսին 1894-1923 թվականին հայերու ցեղասպանության շատակումը թանգարանեն։ Փակվի մեջ նախորդին ցերփակրված հայտնիներ ագրող Շահին Ռզայևը օրեր առաջ ուշագրավ քրառում է իրաց փակվի ղեկավար Ալիևի Զանգեզորի միջանցքին փաստման հետ կապված պնդումներով վերաբերյալ, ըստ էության առաջ քաշելով հայնը փաստեց։ Ռզայևը հանդարանով Ալիևի ղեկավարներու հետ հանդիպան հնչեցված այն մտքին, թե փակվի մեկնող քաղաքացիները տեղափոխող բեռներ ու տրանսպորտային միջոցները պետք է անցնեն ազատ առանց որևէ զննման և մաքսային վարչարարության ենթարկվելու արձագանքած էր։ Հետաքրքիր է, արդյոք Իրանի տարածքով նույնպես ատանկ է վստահեն, որ ոչ։ Ադրբեջանցի լրագրողը նկատյունի Իրանի տարածքով դեպի Նախիջևան փակվի քաղաքացիներու, ադրբեջանական բեռներու և տրանսպորտային միջոցներու նկատմամբ իրանական կողմի իրականացված մաքսային և անձնակրային զգողությունը։ Փակվի իշխանությունները, որոնք չեն թաքցնել Հայաստանի տարածքներու նկատմամբ զավթողականը կրտումները, իսկ Հայաստանի հետ բանկությունների ողջ տրամաբանությունը կգառուցեն միջանցքային տերմինաբանության շրջանակները, ու շիշով կհետևեն երկրի ներսը ձևավորող տրամադրություններուն, իսկ առաջ քաշված կեղծ թեզերուն հակադրողները կչեզոքացուն։ Նշենք, որ Զանգեզորի միջանցքի փացման մասին պաշտոնական փակվի, ինչպես նաև անգարային հայտարարություններուն ի պատասխան Երևանը մշտապես շեշտած է, որ միջանցքային տրամաբանությունը բանակցություններու մեջ չկա։ Եվրախորհրդանը հունվար 24-ին հակագամ մշակութային և կրոնական շարանկության պաշտպանություն Արցախի մեջ խորաքիրով համաժողով կանցկացվի, այս մասին Իքսին քրարմամբ կհայտնի Եվրախորհրդանի պատգամավոր Միրիամ Լեքսման։ Արցախ հազարամյա հայկական մշակութային գրոնական ժառանգությունը ոչնչացման, բղծման եւ հյուրացման ամիջական սպանալիքին դագ է։ Միացեք ինձ եւ փորձագետները քննարկելու, թե ինչ կարելի է նիլ հայկական ժառանգությունը պաշտպանելուն համար, գրած է նա։ Միջոցառմանը մասնակցելու համար պետք է գրանցվել մինչեւ հունվար 19-ը։ Մատենաթաղանի հրադարակչությունը լույս է ծայած Մատենաթաղանի գիտաշխատող Վեներա Մագալյանի պատմական Սիրիային հայերը Օսմանաշրջան 16-18-րդ դարեր աշխատությունը։ Գիքնվիրված է պատմական Սիրիային հայերը Օսմանաշրջանի, մասնավորապես 16-18-րդ դարերու պատմության, սոցիալ-տնտեսական կարգավիճակի, հոգևոր մշակութային կյանքի ուսումնասիրությանը։ Մատենաթաղանը հայտնել է, որ փորձերված Երևան հանել եւ ընդգծել դեղի հայերու կարգավիճակին առանձնահատկությունները Օսմանանգաստության մեջ, այլ ադավանդրու նկատմամբ վարած քաղաքականության համատեքստում։ Նյութը շահատրված է հայերեն և արարեզու սկզբնախբյուրներով, վավերաքիներով և գրագամության հիման վրա։ Լիքը նախադեսված է հեկաղթող ճախներու պատմական Սիրիայի մաս կազմող ներգայաց պետություններու և Ոսմանանգաստության պատմության ուսումնասիրողներուն համար։ Նորավարտին կուն կնդրին գիերքի ախուշտաս սևական բրոյանին կատարման պմացեք, պարյապ։ Քարի մեր չերքուպար, ձեկերի մեն չարնական, կանչի սուրնի խաղը, թող աշխարհը բռնի պարը, հե՜յ, յար խուշտա՜ր։